Երբ իմացաք գործես են հարցը Ճիշտ Միխայելը առաջ Պարոն Բաբլյան հեշտ կլինի աշխատեմ հիմա այս բնակարանում այդ պաշտոնում ասենք պատասխանատվությունը ավելի մեծացա հուսով որ կանեմ այն ինչ որ ինձ սպասում Պարոն Բաբլյան ինչպես եք պատկերացնում հեշտ կլինի փոխարինել Գալու Սահակյանին ոչ հեշտ չի լինի ինչով գիտեք ամեն դեպքում ամեն մարդ իր փորձառությունն ունի Գալու Սահակյանը մեծ փորձառություն ունի թե քաղաքական, թե պարլամենտական կյանքում և ինչ խոսք որ ամեն մեկս մեր դասերը պետք է խաղենք, մեր ժամանակն է մեզ հարկավոր, որ մենք կարողանանք դրսևորել մեր կարողությունները։ Պարոն Բաբլյան, ո՞նց ես դուք դիմեք իրեն։ Ուրախ եմ։ Պարոն Բաբլյան, ինչպես Գալու Սահակյանն է անցնում։ Ամեն մարդ իր ոչ ունի, ամեն մարդ իր ոչ ունի։ Պարոն Բաբլյան, եթե լինեն ինչպես եք խաղացել, մեթոդը արդեն Գիտեք, ես մանկապուժ եմ եւ Պարոն Բաբլյան, եթե պատգամավորները բացական եւ երթեական կլինեն, որ իրենք դիվանը դուք որպես ճշիշտ հետապնդեք եւ ինչ հետապնդություն կանեք, բայց ամուսնանքով օգուտ չտա։ Պարոն Բաբլյան, ձեր ղեկավարության ազգային ժողով ավելի արդյունք աշխատություն։ Իսկ խոսափողները անջատելու ես հետևողականը բացականների հանդեպ ո՞նց կվարվեք